Երկու-երեք բառով հիմա խճանակարը ես ձեզ կներկայացնեմ հանդիպումների եւ մարդկանց նույնիսկ բարեմաղթանքները, մարդկանց պատրաստակամությունը, աջակցությունը հարցին։ Ախ, ինձ համար դա մի շաբաթ զարմանալի հաց է, որ քաղաքական սոցիալի վարպետը Սարյան ջան, ուզում ա գնա այնտեղ, այ ի՞նչ տայի պակաս։ Իս ծաղկող երկրում քո ի՞նչն ա պակաս դու գնում ես այնտեղ։ Ախ ջահելի ի՞նչ տեղն ա ազգային ժողովը։ Նախ եթե դու գնում էիր գայր մի հատ մեր ջահելների հետ խորթակցեիր, բան անեիր, ասենք, անշուշտ, իրանք քեզ ինչ-որ մի խո, մա չնայես, ժամանակի ընթացքում դու ինձ միշտ լավ ես ներկայացրել, դրա համար ես քեզ խորհուրդ չեմ տա մեր ջահելների հետ քնարկես, իրանց հետ ուրիշ քնարկում գոմ չանում ավերցում։ Երկրորդ քննարկումներ, մախ, ես շատ նույնիսկ շոյված եմ, որ կարոտ էլիք, ոչ մանատիպ, շատ նուրբ հարցի շուրջ փորձեցիք քննարկում անցկացնել ինձ հետ։ Նախ երկու բան կես կասեմ, ես մոտավորապես հասկանում եմ ինչն ա քեզ ընտեղ տանում, քեզ դուր ա եկել կոճակը։ Հեռուստատեսությամբ երբ ցույց են տալիս այս ռեմոնտից հետո, ամենց սիրում են կոճակները բացանում իջնորիր, ակամայից առավել երես դու ասիր 4 տարի չես աշխատում, ակամայից ցանկություն առաջանք չգնամ միած սխմում, բայց մի գաղտնիք ասեմ քեզ, այդ կոճակները շատ քչերն են աշխատում, ընդ մի 68 կոճակ մի հոգի ա սխմում, 36-ը մի հոգի, այն նրանց մեջ է խաղերա գնում, թե ով ում կոճակը գնա սխմի, դու ի՞նչ ես անելու այնտեղ։ Երկրորդը, արվեստի գործիչը դա անհամբեր մարդը, օրինակ դու քո խառնվածքով, հախուրը, մարդը պետք է կարողանա սպասի, եթե մտնում ես այդ դաշտ, դու պետք է սպասես, սպասես այնքան վեր դիմացինդ, ասի բա ի՞նչ ես ուզում ասես, բայց դու չես կարող, 15 տարիների ընթացքում ինչքան վեր նայել եմ, հլը ես խոսքը չասած դու երկու բան ավելացնում էիր, և երկրորդը, եթե հանկարծ հաջողվեց գնացիր, պետք է կարողանաս հասարակության հետ աշխատել, բայց կարևորը 50-50, եթե հանկարծ եղավ 80-20, կտրաքի այդ հասարակությունը։ Նախ, սիրելի Սամվել, ինձ համար դա շատ, ես ողբում եմ, երբ արվեստի մարդը իր բան ու գործը թողած, ուզում ա գնա մի տեղ, որտեղ ինքն էլ չի հասկանում ինչ ա կատարվում։ Նախ ընտրություններից ասեմ, շատ բարդ ա լինելու քո անցնելու փորձը, եթե դու չմտար, ընտրակաշարքը կմնա 5000, եթե դու մտար, վերջին տվյալների համաձայն կարող ա հասնի միջև 25-30 000, դա էլ մի կողմ։ Ես այս ընտրություններին ուզում եմ աճպարարներ հրավիրեմ միջազգային մաստեր կլաս այսպես անցկացնեն, որտեղ վերջին ընտրությունները աճպարարության ոլորտից էին, էլ թանակ թափահարեցին, էլ ես չգիտեմ ինչ թափահարեցին, արդյունքում եղավ այն ինչ եղավ։ Եվ երկրորդը, ես իհարկե չէի ընդունում հումորիստը դառնա, հումորիստը քաղաքական կատեգորիա չի, բացառվում է, բայց եթե մի երկրում աներձակը քաղաքական կատեգորիա է, աները քաղաքական կատեգորիա է, փեսան քաղաքական կատեգորիա է, ես չգիտեմ քա որը, քա որ կինը, ապա հումորիստը, տաքսիստն էլ է քաղաքական կատեգորիա դառնում, սա է խնդիրը։ Իսկ ամենակարևորը ինչ քեզ կասեմ, քեզ ընդեղ դժվար ա լինել ուսավիճ, այնտեղ կան մարդիկ, որոնք սեպտեմբերին ասում են սեկտեմբեր, և դա ասում է այն համոզմունքով, որ դու նախ միք այդ հարցերը ես չեմ պատասխանել, որտեպ
ինքիս լավ չի ներկայացե երբևից է, մենք ուսակությունով քնարկեցինք, հասկացակ, որ մեզ չի հուզում, է թարձ մենք չեք ուզում ատատանակ։ Սամվել ջան, մտնում ես քաղաքական դաշտ, իմացի ինչ ասես ասելու են, իմացի ինչ ասես գրելու են, բայց դու պետք է հանգիստ լինես, կարող է խոսաս ես աղջիկը խոսակ, բայց դու պետք է ներվերդ պահես, և երկրորդը, անենց աշխատի, որ բոլոր ցուցակներում քո համար գյուլակս են, դժվար չի, ես քեզ մի հատ գաղտնիք կասեմ, նախ հենց մտնես առաջյուրը մի հատ զնաչոկ կպցրու, վրեն գրած թող լինի, այստեղ կարող է լիներ ձեր զնաչոկը, որպես մի շապատվա ընթացքում ինչ զանգեր է ստանում, գիտեք, խայտաբղետա պալիտրան, օրինակ նաև մի լավ պերսոնաժ, Հայաստանի ապսոս Ագնոսը չկա, Ագնոս կա տրեք դնեմ, որ ամեն ինչ ընկնի իր տեղը, երի, հա, չկա, կա, ապրեք, հա, ապրես, ապրես, որ տարածքից ես, եթե են տարածքից ես, պասպորտման պատրաստ, հա, քաղաքականությունը, այդ պոեզի նմանը, այդ որ նստում ես, պիտի իմանաս, որտեղ ի՞նչն ես, կարող է Թիֆլիսիշն ես, կարող է քշի գնահասնի Գանդուրաս, կարող է Սադախլուիշն ես, կարևորը պրավատնիցենա, դրա մեջ, էտա, սենա, ուղանց եք հանդրում, և իհարկե նաև Սկայպով կապ եղավ, և ուրեմն, ես երկրում ապեր, ես երկրում դուզը ծուրը, ես երկրում ծուրը դզելու համար նախ պետքը դուզը դզես, այդքան։ Սա մի փոքրիկ քննարկում էր քաղաքական ոլորտի հետ, քաղաքական փորձառության, կարող եմ ասել մեկ ուրիշ բան այս ամեն ինչից հետո։ Եթե ես իչ որևից է մի օր որոշում կայացնեմ, մտնեմ քաղաքականություն, անպայման դա չի լինի այս տարբերակով։ Եվ իմ խնդրանքն է քաղաքական գործիչներից, մարդկանցից, ովքեր զբաղվում են քաղաքականությամբ, թող լուրջ նայեն իրենց գործին, հասարակությունը իրենց հետևում է։ Այսքանը, որի շուրջ ուզում եք կիսվել ձեր հետ։